Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Գարսի քաղաքապետարանի բարդքի ցանկը գաղվեր է հայկական շենքի բադին։ Ջավախքի թամալաքյողին մեջ բացվեր է արմատ ինժիներական փորձարարական կետրոն։ Պաշտպանության բանակի շտաբեն ներստեղի ունեցել են հավաք բարապմունքներ Հայաստանի Հանրապետության Ղարավարական պատվիրակության մասնակցությամբ։ Ֆրանսայի նախագահի և Սուրիո դեմոկրատական ուժերու պատվիրակության հանդիպումը հարուցեր է Անկարայի զայրույթը։ Հրթիրագործվեր են Հալեբի և Լաթակիո շրջանները։ Բեյրութի մեջ հայ ճարտարապետ Մարտիրոս Ալթունյանի անունով փողոցը անվանագոչվեր է։ Այսօր մայր երկրի միջազգային օրն է։ Գարսի քաղաքապետարանի բարդքի ցանկը գաղվեր է հայկական շենքի բադին։ Արևմտյան Հայաստանի Գարս քաղաքի քաղաքապետարանի շենքին, որ եղել է հայկական, գաղվեր է ԺԹԳ-ին գոմե ազգայնական շարժում գուսակցութենեն վերցված Գարսի քաղաքապետարանի բարդկերուն ցանկը։ Գբարձվի, որ քաղաքապետարանն ունի 338.380.000 լիրա բարդք։ Քաղաքապետարանի համանախակահներ Շևին Ալագան և Այհան Բիլգեն, ովքեր դեղեկատվություն ներկայացուցել են Գարսի բնակիչներուն, քաղաքապետարանի ներկա բարդքի սարքավորումներու և անձնագազմի քանակի իրավիճակին վերաբերյալ, հանրության ներկայացված տվյալներուն համաձայն ներկայիս Գարսի քաղաքապետարանի իրավիճակը հետևյալն է. Ընդհանուր բարդքը 338.380.000 լիրա, ընդհանուր երթևեկության միջոցները 102, անսարք մեքենաներ 39, գալանքի դակ գտնվող փոխադրամիջոցներ 7, պայմանագրային և հիմնական աշխատողներու անձնագազմին քանակը 197, ենթական գերություներու աշխատակազմը 650։ Ապրիլի 20-ին Ասպինցայի քաղաքապետարանի ենթագա հայապնակ Թալմաքյողին մեջ բացվեցավ Վրաստանի տարածքին 3-րդ արմատ ինժեներական փորձարարական կետրոնը։ Ինժեներական փորձարարական կետրոնի բացումը հնարավոր դարձավ Ջավախեթի հիմնադրամի աջակցությամբ։ Բացման արարողության ներկա էին Վրաստանի մեջ Հայաստանի թեսպան Նուրուփեն Սատոյանը, Վրաստանի խորհրդարանի պատգամավորներ Հենզել Մգոյանը, Սամուել Մանուկյանը, Քիա Քոկացեն, աջակցություն Ջավախքին հիմնադրամի ներկայացուցիչ Սոս Սահակյանը, գործադիր դնորեն Սամուել Մգոյանը, նորակույն ինժեներական տեխնոլոգիաներ ու փորձարարական կետրոնի ղեկավար Սետրակ Վարդանյանը և այլ հյուրեր։ Բացման խոսքով Սոս Սահակյանը ողջունեց բոլոր հյուրերուն և շնորհավորեց գյուղացիներուն երեխաները գրթելու նոր հնարավորության արդիվ։ Նշենք, որ տարբեր վայրերում մեջ կգործեն ավելի քան 265 ինժեներական փորձագայաններ։ Առաջին արմատը Ջավախքի մեջ բացվեր է անցյալ տարվա հունիսին Ախալքալաքի մեջ, իսկ Նինոց Մինթայի քաղաքապետարանի ենթագա Հեշտիաքյուղին մեջ Վրաստանի տարածքին երկրորդ արմատ ինժեներական փորձագայանի պաշտոնական բացման արարողությունը դեղի ունեցավ այս տարվա փետրվարին Թամալաքյուղին մեջ բացված արմատ փորձագայանը թիվով 3-րդն է։ Հայկական երկու հանրապետություններու պաշտպանության ոլորտի արգամակորձակցության ծրագրի շրջանակներում մեջ ապրիլի 19-ին Արցախ ժամաներ են Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը, տարածքային կառավարման և զարգացման նախարար Սուրեն Բաբիկյանը, Երևանի քաղաքապետը, Հայաստանի Հանրապետության մարզապետները, պաշտպանության նախարարության և զինված ուժերու գլխավոր շտաբի ներկայացուցիչներ։ Ինչպես հայտնեցին Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարության մամուլի ծառայութենեն, այդ ընթացքին հայկական երկու հանրապետություններու միջև քաղաքացիական համագարքի պատրաստության և պաշտպանության ոլորտի փորձի փոխանակման ու փոխգործակցություններու արդյունավետության բարձրացման շրջանակներ են ներս ապրիլի 20-ին Փանագի շտաբի մեջ տեղի ունեցել են հավաք ու բարապմունքներ։ Այս ընթացքին հայկական երկու հանրապետություններու ռազմական քերատեսչության ղեկավարները այցելել են նաև ռազմական նշանակության ապրանքներ թողարկող արդատրամասեր։ Թուրքիան թադաբարդերը Ֆրանսայի նախագահ Էմանուել Մակրոնին Փարիզի Ելիսեյան Բալադին մեջ Սուրիո դեմոկրատական ուժեր խմբավորման պատվիրակությունը ընդունելուն համար, մեղադրելով Փարիզին ահապեկչական խմբավորումին իրավականություն տալուն համար։ Թուրքի արդակին գործոս նախարարության մամլոք կարդողար Համի Աքսոյը իր հայտարարության մեջ նշեր է, որ Ֆրանսայի նախագահը գծկտի արհեստական իրավականության գարգավիճակ դալ ահապեկիչներուն հանդիպելով ցույն խմբավորման հետ։ Հանդիպման ժամանակ Մակրոնը հայտներ էր իր գործուն աջակցության և Սուրիո մարդասիրական գարիքներու և քաղաքացիական բնակչության սոցիալ-դնդեսական գայունացման համար, ֆինանսական օժանդակության մասին։ Թրկական աղբյուրը հղումնելով քրդական աղբյուրներուն գնշե, Մակրոնը ՍԴ-ին իր աջակցությունը հայտնել է Սուրիո մեջ ահապեկչական գազմագերբություններուն թեմ պայքարին։ Ֆրանսայի նախագահը կարևորել է Սուրիո մեջ գայունության հաստատումը։ CNews հեռուստաընկերության եթերով Ֆրանսայի եվրոպական հարցերով նախարար Նաթալի Լուազոն հայտարարել
հայտարարել է ներկայիս, մենք իհարկե կշարունակենք մնալ Սուրիո մեջ։ Ֆրանսան Ամերիկան Միացյալ Նահանգներու ղեկավարած Տաշնության անդամ է, որ 2014 թվականին սկսյալ օտային հարձակման գենթարգե Իրաքի եւ Սուրիո ներսը գտնվող Դաեշի թիրախները։ Ան նաեւ զենք մատակարարել է Սուրիո նախագահ Բաշար ալ-Ասադի կառավարությունը դաբալելու համար բայկարող մարդիկներուն։ Սուրիո մեջ պատերազմող գոմերո հաշտեցման ռուսական գետրոնի ղեկավար Վիկտոր Գուպչիշինը ջեբազրույցի ժամանակ հաղորդել է Սուրիո մեջ զինված խմբավորումներու կողմէ հրաթաթարի վիճակի նոր խախտումներու մասին։ Դվյալներուն համաձայն վերջին օրվա ընթացքին զինյալները հրթիրագործել են Հալեբի Ռաշիդին գավառը, Չաթին քյուղը, Լատակյո նահանգի Գալաթ մարզաքյուղը։ Հիշեցնենք, որ ավելի վաղ հաղորդվել էր, թե Հալեբի Ալ-Խալիթիայի Նիլ փողոցը հրթիրային հարձակման ենթարկվել էր, զոհվել էր 6 խաղաղ բնակիչ, 7-ն էլ վիրավորվել էին։ Բեյրութի կենտրոնական փողոցներն մեգնախորեին անվանակոչվել է հայտնի հայ ճարտարապետ Մարդիրոս Ալթունյանի անունով։ Մարդիրոս Ալթունյանին հաջողերը հայրենիք են հերու Սփյուռքի մեջ ստեղծել անքնահատելու անգրկնելի ճարտարապետական գոթողներ։ Վերջինս նախագծեր և կառուցել է Անտիլիա Սուրբ Գրիգոր Լուսավորիչ դաջարը 1940 թվականին, Երուսաղեմի Սուրբ Հրիմսիմե մատուրը 1946 թվականին, Բաղդադի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին 1957 թվականին և այլ եկեղեցիներ։ Լիբանանի մայրաքաղաքին մեջ բազմաթիվ հասարակական շենքեր և առանձնատուներ։ Բազմավաստակ ճարտարապետի անվան փողոցը կոչելու քաղաքապարը գբատկանի Բեյրութի թաղաբեդ Պետրոս Թոփչյանին։ Ան արդեն երկար ժամանակ է, որ գուսումնասիր է Մարդիրոս Ալթունյանի շուշ 85 տարվա ժառանգությունը, փորձելով զայն փրկել մորացութենը, ադորվար ապացույցն այլ փողոցի անվանագոչությունն է։ Ապրիլի 22-ը կնշվի որպես Մայր Երկրի միջազգային օր, այդ տոնը սահմանվել է 2019 թվականին Մագի գլխավոր ժողովի 60-րդ նստաշրջանին ժամանակ, և 2010-ին սկսյալ կնշվի ամեն տարի ապրիլի 22-ին։ Հյուսիսային գիսակունթին վրա երկրի օրը կնշվի Քառնան, իսկ հարավային գիսակունթին վրա Աշնան։ Այս համաշխարհային քայլի հիմնական նպատակն է հանրության և յուրաքանչյուր մարդու ուշադրությունը գրավել երկրի շրջակա միջավայրի խնդիրներուն շուրջ, անհնարավորություն կուտա նաև դեղեկանալ այն բարդ խնդիրներու մասին, որոնք ծառացած են մարդկության առջև երկրի մոլորակը պահպանելու համար։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Նուբար Ֆոլկ, Նուբար Հայ ավանդական երգի բարի խումբ Մարալ Շիշո։ Հայաստանի պետական հեռուստադեսության բասոնական գայթեր են, մնացեք խաղությամբ։